Kapur dedik işte. Yeah.
Вот это и все остальные!
looks like. Tişört getireyim mutlu. Doğru. Ben de tişört getireyim. Ha. Tişört getireyim. Yarı spor kız. Elma bana da koştu. Bastı verip Aljans'ın telefonu aldı. Շիրակի խաղն է, ուրեմն այն նշանակում է, ուրեմն այն նշանակում է, Սպորտ պլյուսով է կարողա, հետ տուր էլ այն նշանակում է, ուրեմն այն նշանակում է, ուրեմն Յուվենտուսի խաղն է ստալի, Ich bin gerade um mit der Wahl.
نمیشناخی ایران به این استقلال بگیر به این برای What?
Sırf ki... Հաշա գզանգ է, դե եվ լիտ այդ ուղեց զանգ է։ Աշխատը պրոստով ձիտ պետք այդում հորոշիտ չէ էլ ձիտ պետք այդ չէ բողջ հավես, գիտես ինչ է լավում չէ, նվոր ձգել էի, բացեցի, նրանք կորկուսը տոպել էի, անտարդ է տանի բան էր անում, իշտ չէ Բանարեցի նորմալ աշխատում էլ չի անում ատես բան, պրոսոնձի պետք այդի արմիրը, ես բանանեմ ես պուղարկ եմ լիկը կարում ես, թազան։ Սկի մի էլ այդ էլ մի էլ արսկի, պետք է չի։ Հասիսի նորմալ չէ այդ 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 Ես դիշի Ուղղ հավար ու դկան խաղացովից խաղացով, վերջ է, վերջ է, այդ է միսում, այդ է միսում, առաջ չէ, մի այդ կարը միսում, այդ է միսում, չիշտ է, իրան պետ չի դեմքը, այդ է միսում, այդ է միսում, Okay.
Բարոնակ Բալյան, ես տանկի կոնկուրս եք հայտարարել, հա շտանգին են խփում։ Երեք հատ ես հաշվել եմ։ Thank you.
Մարտի բայց այդ կամ ասել է։ Սա իշտում է արել է, սկսել է, բայց մեր երևան է դիտան գծված։ Ես կամ ուրաս որձով եմ։ Աբեկտիվի։ Այդի բլենդն է, այդի չէ։ Հիմա հիմա երկու տայմը նկարում բանակաս բանակասիքի երկու երկու չես նկարում է, լսի, նույն։ Այստո, հես բատա։ Հանի, հետի լավ ասենք անդրեմի ժամանակ, հետո են ֆերվերկները բանը, որ նկարում է, չէ, որ սալյուտ մալյուտ են, չէ, թողում, ասիք զալեր ու մալեր ու, մի հատ կպնում ասրան, վարում ավեքի, արդեն ռադար, բայտան, որ կպա Ոսկիս բորնի խնջույք ան, սալյութներ են կրակում, որ դարձել է Եվրոպայի ճանապարհը։ Հայաստան հաղթում։ Վառում են մեր մոտ, դեռ չեմպիոն են դալը մեր մոտ։ Բա, բա, այջանը, մի հատ սալյութ կպավստե վառում այս օբեկտը։ Իսկ դիտո վարի, գանես քսած թազա կարոզի, չէ $2 էլ։ Ես նկար է դի։ 20 տարի ես եմ նկարում, անդրադարձ եմ նկարում։ Այդ ինչ մեծ է բաղը զիգինը նկարել։ Ես եմ նկարում, ես ու արդեն։
են ասի։ Դա չէ, հանգարան կարող է։ Make me a chocolate.
ինձ է։ Դա նարդուի վրա։ Դիտա։ Gola. Durara. Thank you.
Sonny, you're going to go back there!
Thank you.
Thank you.
Hola.
ծամ մնացած։ Thank you.
Հանդուրժան, այսիսի, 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 այսիս